ես անպայման պետք է հնչեցնեմ, որ ինձ համար այսօր կարևոր է, թե ընդհանրապես ինչպես են այդ մարդիկ ընկել պատանդության, զինգերության կամ անհայտ կորած։ Ես համարում եմ, որ իշխանությունները օրվա ամբողջովին պատասխանատու են, որովհետև անգամ 20 թվականի 10 նոյեմբերի ստորագրելով փաստաթղթեր, մարդիկ կային, որոնք մարտական գործողությունների մեջ են, իրանք չգիտեին էլ, որ իրենց արդեն հանձնել են այդ հողերի հետ միասին։ Ես դա համարում եմ կարևորագույն խնդիրը, որով անպայման պետք է զբաղվեն։ Հիմա ինչ վերաբերում է բուն ձեր հարցին, գիտեք, մեր 89 թվականից մենք զբաղվել ենք անհայտ կորած եւ այլն։ Եվ պետք է ասեմ, որ մեր փորձը ցույց է տվել, որ որևէ մի բան չի կարելի բացառել։ Դա առաջինը, որը ես ուզում եմ ասել, դա ոչ թե նրա համար, որ հույս ներշնչեմ, այլ դա մեր պրակտիկան է ցույց տվել։ Մարդիկ կային, որոնք որ հայտնվել են արդեն զոհվածների ցուցակում, միջև անգամ վկաներ բան, հետո հայտնվել են, որ բոլոր դեպքերում օրինակ նոքարության մեջ էին գտնվում տարիներ շարունակ, հետո հայտնվել է, որ այդ թուրքը բավականին այդ մարդասիրական մոտեցում է ցուցաբերել եւ ազատ է արձակել այդ նոքարը, որը եկել է մեզ հայտնել է, որ ինքը է։ Դրա համար բացառելը չի կարելի։ Բոլորովին այլ է, թե մենք ինչ բարկացներ, որոնք են ավելի հավանական, եւ այս առումով շատ ավելի տխուր պատկեր է։ Մենք տեսնում ենք, որ ներսի այդ լսարանը, նրանց այդ արյունարբու տարբեր բնազների բավարարելու համար ինչեր են ցուցադրում հենց իրենք ադրբեջանցիներ։ Եվ ես կարծում եմ, որ մենք ունենք այդպիսի օրինակներ եւ 90-ականներում, որ շատ անգամ մասսայական այդպես լինում են խոշտանգումներ, բռնություններ եւ այլն բոլորի աչքի առաջ, եւ այս առումով եւ դրանից հետո նրանց կյանքին վերջ է տրվում։ Դրա համար ես ուզում եմ ասել, ծնողները պետք է գոտեպնդվեն եւ հասկանան, եւ հարազատները, որ տարբերակները շատ են։ Դա երկրորդը, այդ տխուրը ասեցի, եւ երրորդը, ես շատ անհանգիստ եմ, որովհետեւ կան դեռ այդպես ոչ հստակ ապացուցված փաստեր, որ ունենալով այդպիսի դաշնակից, ինչպիսին է Իսրայելը, որը տարիներ շարունակ զբաղվում է մարդկանց օրգանների վաճառքով, որ դա ևս կարող է այդպիսի մարդկանց պահեն զուտ դրա համար։ Եվ տվյալ դեպքում ես կարծում եմ, շեշտը մենք պետք է դնենք ոչ միայն նրա վրա, թե արդյոք կան, թե չկան, այլ ինչ պետք է անել, որ օր առաջ մենք պարզաբանել դա։ Ես իբրև օգտվելով պահից ասեմ, ես համաձայն չեմ այդ տարածված տերմինի հետ, որ անհետ կորած, եթե անհետ է, էլ ինչ ենք մենք բանում, անհետ կորած մարդ չի լինում։ Դա միջազգային տերմինաբանության մեջ անհայտ կորած է, այսինքն անհայտ ճակատագիր է։ Եվ այս առումով ես գտնում եմ, որ այն ինչ որ մինչ այսօր արվում է, դա մի կաթիլ է այն ամբողջ ծով եղած շտեմարանների, որը չի օգտագործվում։ Նախ եւ առաջ, երբ որ մենք աշխատում ենք, այո, մենք ունեինք ամբողջովին մեզ վստահում մեր իշխանությունները, մենք համագործակցում ենք ոչ միայն Հայաստանի Հանրապետության պատկան մարմինների, այլ Ադրբեջանի միջև անգամ պատկան մարմինների հետ։ Հիմա ես տեսնում եմ, որ հասարակական կազմակերպությունները այլևս չունեն այդ մեխանիզմները եւ այլն, բայց հասարակական կազմակերպությունները, որոնց չգիտեմ, միշտ էլ ասում են գրանտակերներ, ի վերջո նրանք կապ ունեն միջազգային հանրության հզոր կազմակերպությունների, դա նույն Եվրամիությունն է, դա նույն Եվրոպայի խորհուրդն է, դա ՄԱԿ-ն է եւ այլն։ Սիրելիներս, պետք է այդ գրանտը կերել, ես երբեք դա չեմ օգտագործել։ Ունեք գրանտ, այո, աշխատեք։ Եվ այստեղ է իմ պահանջատիրությունը։ Զարմանալի է, որ եթե մենք ունենք եվրոպական ինչ-որ պլատֆորմ եւ այլն, անընդհատ անուններ են տալիս, վերջերս էլ ինչ-որ սկանդալ է տեղում, սիրելիներս, եթե ունեք արդեն ծրագիրը, եթե ստացել եք, եթե ձեզ չեն տվել այդ ծրագիրը այն պայմանով, որ դուք ձեն չհանեք, ուրեմն պետք է աշխատել։ Դա մեկ, երկրորդ, հազարավոր ձևեր կան շատ նրբանկատորեն դա անել, անգամ անձնական շփումների ժամանակ։
Ալավերդյան, հիմա գանք Հայաստանի կառավարության անելիքին, հա, որովհետև ինչքան էլ այս մարդիկ գնան տարբեր կառույցներ, ի վերջո այդ կառույցները արդարացիորեն կարող են ասել, դուք ունեք կառավարություն, ձեր պահանջները առաջին հերթին նրանց ներկայացրեք, որոնք էլ միջազգային հարթակներում ձեր խոսքը կբարձրացնեն։ Ինչ չի անում Հայաստանի կառավարությունը։ Եկեք թողնելով մի կողմ, թե ինչ կասի միջազգային հասարակությունը։ Սիրելիներս, դա խարան է, անջնջելի խարան է, այս կեցվածքը այս իշխանությունների, այս հարցում, դա խարան է, ոչ մեն իրենց ճակատին, այլ մերի ևս, այլ ինձ հետ ձեր ասած պատճառով։ Մենք չենք կարողանում, մենք մոդուսը չենք գտել միջև անգամ աշխատելու, եղած 6 տարի իշխանության են, շատ կներեք, դա շատ մեծ ժամանակահատված է, եւ դա հազար ներողություն, դա մովետոն, դա վատ ոչ է, երբ որ այսօր իրենք խոսում են նախկինների մասին, ալավ կարելի է առաջի տարին եք խոսել, ճիշտ եք ասել, երկրորդ, բայց դե 6 տարի անց շատ կներեք արդեն ամբողջովին բոլոր պատասխանատվությունը, ինչ պետք էր անել եւ չի արել իշխանություն։ Նախ եւ առաջ, ինչը պետք է չաներ 10 նոյեմբերի 20 թվականի փաստաթղթի երակողմ հայտարարության տակ դրած ստորագրությունը անօրինական է, որովհետև Հայաստանի Հանրապետության կառավարության վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը ստորագրել է մի փաստաթուղթ, որտեղ խոսվում է այն տարածքների մասին, որոնց վրա Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը չի տարածվում։ Դա կներեք, այնպիսի մի ծուղակ է, դա այնպիսի մի հիմարություն է կամ ավելի վատ բան, դա նշանակում է Հայաստանը այդ ստորագրությամբ ճանաչում է, որ կներեք էլի չունենալով այդ իրավունքը, որ ինքն է հարձակվել Ադրբեջանի վրա, ինքն է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ամբողջ տարածքը գրավել Ադրբեջանից, այդ աստիճան կրկնում եմ, անմեղսունակություն քաղաքական, չեմ կարծում, որ պատմությունը ունի նման օրինակ, դա մեկ, այսինքն ինչը պետի չաներ։ Երկրորդը, երբ որ այդ փաստաթուղթը ստորագրել է, նա հանձնել է հողերը այդտեղ դեռ մարտական գործողությունների մեջ եղած տղաների հետ, այդ տղաները չգիտեին, որ իրենք արդեն հանձնված են, եւ այդ մեծ մասը գերիների, որոնք որ մենք այսօր գերի ենք ասում, նրանք փաստորեն հանձնվել են այս իշխանության կողմից, արդյոք դա եղել է պայմանավորված, ես չգիտեմ, բայց որ լռում են դրանից հետո, որ այս երկար ու ձիգ 4 տարիների ընթացքում կառավարությունը չի դարձրել այդ հարցը քաղաքական օրակարգում ընդգրկված հարց որևէ հարթակի վրա, դա խոսում է նրա, շատ կներեք, հանցագործության մասին, անգործությամբ։ Մարդու իրավունքների պաշտպանությունը գիտի երկու ձև, որով խախտում են իրավունքները, դա սխալ գործողություններն են եւ անգործությունը։ Այս իշխանություններին մենք կարող ենք հստակ մեղադրել իրենց անգործությամբ, կոպիտ եւ զանգվածային ձևով մարդու իրավունքների ոտնահարման մեջ, եւ այն ինչ որ պետք է աներ, դա այնքան մակերեսի վրա է, մակերևույթային, որ միջև անգամ ինձ շատերը զանգում են տարբեր պետություններից եւ զարմանում են, ինչու ձեր իշխանությունը, լինելով պարլամենտի կառավարությունը, լինելով տարբեր միջազգային, որ չի բարձրացնում այդ հարցը, չեն ցանկանում, թե Բաքվի ճնշումը կա։ Ես համոզված եմ, ոչ մի ճնշում չկա, սա այս իշխանության համոզմունքն է, նրանք պատժում են բոլոր նրանց, ով մասնակցել է, լինի դա ազգային ազատագրական պայքարում 90-ականին, լինի երկիրը պաշտպանելու այս տարիներին, բոլոր նրանք, ովքեր ազնվորեն իրականացնում են իրենց գործողությունը, այս իշխանության աչքի գրողն են դառնում, եւ եթե տեսնում եք նրանցում, որ չի հասնում ձերքը, չեն հանձնել ադրբեջանցիներ եւ այլն, նրանք այստեղ են նրանց հետ ապնդում, ամոթալի վիճակ է։ Ես գիտեմ այս իշխանության մի քանի կարկարոն դեմքերին, նրանք այդ գաղափարախոսությամբ են եկել, նրանք եւ արդեն խոստովանել են, որ դատապարտում են, սխալ են գտնում ամբողջ Ղարաբաղյան շարժումը, ազատագրական այդ պայքարը, բոլոր այդ նվաճումները, նրանք բոլորը համարում են դա սխալ, միջև անգամ ես չեմ զարմանա, եթե մի երկու գործել հարուցվի
այդ առումով այստեղ։ Այնպես որ դա համոզմունք է, դա գաղափարախոսություն է, դա այն ծրագիրն է, որով այս իշխանությունը եկել է 18 թվականին։ Ես տեղ ունեմ խոսելու, որովհետև 2018 թվականի սեպտեմբերին ես այդ նույն խոսքերը ասել եմ, պետք չի, ասում եք ծրագիր չունեն, չգիտենք, ես հաստատ գիտեմ, իրենք ունեն ծրագիր, նրանք եկել են իրականացնել այն, ինչը չի ստացվել առաջին նախագահի ժամանակ, եւ առաջին նախագահը ստիպված տվեց հրաժարական, այս իշխանությունները նախ եւ առաջ պատրաստած ամբողջովին հասարակությունը, որին ոչ մի բան է, վեճը չի, թե ինչը, ինչ ցավ է տանում ծնողը կամ հարազատը, նրանք բերել են այս իշխանությանը իրականացնել երկու միասնական նպատակ. Արցախը օր առաջ հանձնել Ադրբեջանին և Հայաստանը դարձնել Ադրբեջանի կցորդ, որը իր հերթին Թուրքիայի կցորդն է։ Ես կասկած չունեմ, մանավանդ, որ վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը 2-3 անգամ դա հաստատել է, ես չգիտեմ շնորհակալություն, ասեմ իրենց թե ինչ, որովհետև շատերը ինձ չէին ուզում հավատային, որը իրենց ջատակովներից, բայց կներեք, ես չէ, որ ասել եմ դեռ 18 թվականին, պտի ասեի, որ Արցախը պտի հանձնենք Ադրբեջանի մասն է, մենք կարող ենք այդ հողերը տայինք առանց այդ զոհերի, դա իմ խոսքերը չեն, հիմա ասում է, ասողը, անողը պրծավ, ասողը չէ, ես միայն մեջբերումներով եմ ապացուցում, որ այս իշխանությունները եկել են այս արյունարբու ամբողջ այս ծրագիրը իրականացնելու և պետք է զգուշացնեմ, որ դրանք դեռ չեն ավարտել այդ ծրագիրը։ Այստեղ ներկաները ասում էին, ինչ խաղաղության պայմանագիր, եթե մենք դեռ այնտեղ գերիներ ունենք։ Ես պետք է այստեղ ասեմ, որ անգամ այդպես ուղիղ դրած հարցը տեղ ունի, ինչու, որովհետև երբ ենք ընկում խաղաղության պայմանագիր, երկու դեպքում, մեկը կապիտուլյացիայի դեպքում, մյուսը երբ որ երկկողմանի համաձայնվում են դադարեցնել այս կամ այն գործողությունները։ Պետք է ձեզ ասեմ, Ալիևը չի թաքցնում և իրենց բոլոր կայքերում դա հստակ բան է արվում, որ Ադրբեջանը համարում է, որ կապիտուլյացիա է ենթարկել Հայաստանին և այդ առումով Արցախի այդ զինաթափելը և այդտեղից դուրս գալը շատ կներեք, ով է որտեղ փնտրում, գլխավոր հրամանատարը Նիկոլ Փաշինյանն է, այդ իր հրամանով են զինաթափել, պետք չի, այդպես պետք չի փնտրել օրը ցերեկով պարզ հարցերի պատասխանը, մենք պետք հստակեցնենք, որ մենք պատասխանատվություն կրող այս ամբողջ հանցագործության, ամենածանր հանցագործությունների հատկանիշը պարունակող գործնեության համար անշուշտ գալու է ժամանակը ոչ միայն երկնքի դատարան, այլև երկրի վրա դատարան այդ բոլորը պետք է մուծի, այնպես որ որևէ մի զարմանալի բան չկա, որ իրենք չեն աշխատում, որովհետև դա եղել է ահա այդ ծրագրի մի մասը, որով իրենք եղել են, հնարավորինս ծանր վերքեր, ծանր ուղակի վերքեր հասցնեն մարդկանց, որ իրենք պարզապես շոկի մեջ գտնվելով չկարողանան դուրս գալ պայքարի։ Իգին Ալավերդյան, եւ քանի որ խաղաղության պայմանագրից խոսեցինք, ինչպես է գնահատում այդ գործընթացը ի վերջո այսպես կոչված խաղաղության պայմանագիրը։ Դուք վերադարձրեցիք ինձ թեմային, ուրեմն Ալիևը չի թաքցնում, որ սա ոչ թե խաղաղության պայմանագիրը, այլ կապիտուլյացիայի մասին պայմանագիր է, սկսած հենց 10 նոյեմբերի 20 թվականի, ու ամեն անգամ, երբ որ ինքը հնչեցնում է պահանջ, ես էլի եմ ասում, իմ տարբերությունը շատ-շատ փորձակետներից մեկն է, այդ պահանջները այո հնչեցվում է Ադրբեջանի կողմից, բայց դրանց հետ ամբողջովին համաձայն է այս իշխանությունը, և դա ոչ թե խաղաղության պայմանագիր է, այլ կապիտուլյացիայի մասին պայմանագիր է, և մենք հստակեցնենք, որ սա է զարմանալին, որ ժողովրդի մեջ դեռ կա ինչ-որ հարցեր են տալիս, որի պատասխանը կրկնում եմ, օրը ցերեկով երևում է։